ինքնաբար առավել անհասկանալիա, թե թե արայի ինչան ասում է, հա։ Ինչ կապ ունի, ասենք, կոչումներ շնորհելու։ Հա, հետո։ Ուրեմն, գիտեք, եթե ռազմիկամյանը Հայաստանի երրորդ նախարարն երկեն ու իրը, ոչ ոք իրավունք չունի պնդել, որ դա արվել է, ասենք, շահագիտական դրդումներով, որ դա արվել է որպես հաջողալով։ Լավ, այդ մարդին է իրավունքը իրականացնում։ Այդ թող մտածեն այն մարդիկ, ում սկիրած մահվանից հետո ոչինչ չի նվիրվելու։ Երբ բանաստեղծություն Արայիկ Հարությունյանը թող հասնի նրա, որ մի երկել իրան նվիրա։ Հետո որ կարծիք հայտնի, ասենք, մյուսների այդ երկերի կամ չգիտեմ գովեստը, եւ դա ի՞նչ քննարկելու բան է։ Ո՞վ ասեք, որ իրաց վերաբերյալ ճարերը բոլորիս համար դուրեկան են։ Իսկ շատ լավ գիտեք, ում մասին ինչ են խոսում այս երկրում։ Մի առումով վատ է, որ փոքր երկիր են, մի առումով լավ է, մենք բոլորս գիտենք ով ով է։ Թող ամեն մարդ հայրը մեջ ուշադիր նայի, տեսնի ինքը ով է, ինքը ինչի կարա արժանանալ պատմության կողմից, գովեստի, խայտառակության, նոր ուրիշների պիտակավորը։ Ես հիմա չեմ ուզում կոնկրետ մեկին թիրախավորել, բայց չի կարելի մարդկանց ստեղծագործական ազատության սահմանադրական իրավունքը հեգնել եւ ասել այսինչը, ինչու այսինչը ձոնեց այն ինչի, ինչու չձոնեց ինձ կամ մյուսին։ Անհարմար է մարդի։ Արայիկ Հարությունյանը ինձ թվում ավելի լուրջ բաներ ունի, եթե իսկապես ինքը հայտնվել է սուպեր նախարարի պաշտոնին, նա պետք է հիշի ինչի համար է եկել ընդ եւ իր անելիքներով զբաղվի, ոչ թե ամբողջովին Facebook-յան գրառումներով, թե ինչու էսինչ է, էսինչ բանն արել, կամ իրան ինքնահիացման ֆինանս նկարել, զվարճանալ իրենց միկրոմիջավայրում։ Ամոթա պետական ապարատը, այն է բարձրաստիճան պաշտոնյաները, պետք է վերջապես մի օր այս ամեն ինչից անցնեն առաջ, զբաղվեն իրենց բուն գործով։